Ազգային ժողովի ընդդիմադի ժառանգություն խմբակցության պատգամավոր Զարուհի Փոստանջյանի եղբայրը Տիգրան Փոստանջյանը հացադուլ է հայտարարել, ողոքելով Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկի անմարդկային և նվաստացնող վերաբերմունքի դեմ։ Տիգրան Փոստանջյանը մոտ 90 օր է կալանավորված է։ Ժառանգություն խմբակցության ղեկավար Ստեփան Սաֆարյանը մարդու իրավունքների պաշտպանին արդարադատության նախարարին և ոստիկանապետին հղած իր նամակներում պատմել է կալանավայրի պայմանների մասին մեջբերում եմ 25 քառակուսի մետր բանտախցում Տիգրանից բացի գտնվում են եւս 18 կալանավորներ։ Կալանավորները քնում են հերթափոխով։ Տարատեսակ խայթող միջատների առատությունից կալանավորները ստիպված են քնել հագուստով։ Բնականաբար դա չի կարելի համարել նորմալ պայմաններ եւ դրա համար Տիգրան Փոստանջյանը իր որպես բողոքի ակցիա, այդ որպես բողոքի ակցիա, ուրեմն դիմեց հացադուլի, քանի որ ուրիշ ճանապարհով իր իրավունքների պաշտպանության չկարողացավ հասնել։ Բացի այդ, որ պայմանները մակերեսը եւ պարկելու տեղերը դուրս են ստանդարտից, նաեւ անտանելի պայմաններ են, որտեղ միջատներ կան այդտեղ, իսկ այդ միջատների դեմ պայքարելու համար ինչ որ դեղ են այդտեղ կիրառում առանց իրենց խցից հանելու, այսինքն այնտեղ լա հարց է էլի, կալանավորը շուտ կմահանա, թե այդ միջատները կվերանան այդ տեղի ազդեցությունից։ Սոցիալական ապահովության պետական ծառայությունում հայտնաբերված խախտումների հետևանքով գլխավոր դատախազությունում քրեական գործ է հարուցվել յուրացման պաշտոնյական լիազորությունները չարաշահելու և պաշտոնյական կեղծիք կատարելու փաստերի արդիպ։ Դատախազության այսօրվա հաղորդագրության մեջ նշված է «Մեջբերում եմ» սոցիալական ապահովության պետական ծառայության կենսաթոշակների նշանակման, վճարման և վերահսկողության բնագավառներում կազմակերպական տնօրինման լիազորություններ իրականացնող պաշտոնատար անձինք անձնական շահագրգռվածություն և խմբային շահերից ելնելով իրենց պաշտոնյական դիրքը ծառայության շահերին հակառակ օգտագործելու, ինչպես նաև ծառայողական պարտականությունները չկատարելու, պաշտոնյական փաստաթղթերում ակնհայտ կեղծ գրառումներ մտցնելու, կեղծ փաստաթղթեր կազմելու միջոցով մահացած կենսաթոշակառուների անվամբ ժամկետանց դիազորագրերի հիման վրա կրկնակի թոշակներ նշանակելու և ավել հաշվարկված ստաժի հիման վրա 2009-2010 թվականների ընթացքում պետբյուջեից դուրս են գրել և վճարել առանձնապես խոշոր չափերի 113.181.000 դրամ, որը յուրացվել է, պետությանը պատճառվել է ծանր հետևանքներ առաջացնող էական վնաս մեջբերման ավարտը։ Անցյալ շաբաթ 2010 թվականի տարեկան հաշվետվությունը ներկայացնող վերահսկիչ պալատի նախագահ Իշխան Զաքարյանը հայտարարեց, որ վերահսկիչ պալատի և Հայփոստի միջև աշխատանքային համագործակցության արդյունքում արդեն 2011 թվականի հունվարին չի վճարվել 20,650 թոշակառու։ Ինչով է պայմանավորված վերահսկիչ պալատի նշած 3.308.000.000 և դատախազության հաղորդագրության մեջ նշված 113.181.000-ի տարբերությունը, հարցրին գլխավոր դատախազության հանրային կապերի վարչության պետ Շահեն Տոնոյանին։ Գումարի չափի վերաբերյալ դա պարզ կլինի նախաքննության ընթացքում։ 5 ամիս առաջ պաշտոնան կարված սոցիալական ապահովության պետական ծառայության նախկին պետ Վազգեն Խաչիկյանը վերջերս մեր ռադիոկայանի հետ զրույցում ասել էր, թե խախտումները համակարգային բնույթ չեն կրել։ Վազգեն Խաչիկյանի կինը այսօր Ազատություն ռադիոկայանին տեղեկացրեց, որ Խաչիկյանը առողջական խնդիրների պատճառով մեկնել է Հայաստանից հետազոտման։ Այսօր նախագահի նստավայրի առջև կրկին հավաքվել էին փողոցային առևտրի իրավունքից զրկված մի խումբ մարդիկ, նրանք պահանջում էին հանդիպում նախագահի աշխատակազմի ղեկավարի հետ, սակայն նախագահականից նրանց պատասխանեցին, որ աշխատակազմի ղեկավարը տեղում չէ։ Ստում է։ Իհարկե, ստում են, հենց որ իմացան ինչ հարցով ենք եկել, դրա համար իրենք չներկայացան։ Փողոցային առևտրի արգելքից տուժած կանայք նշում են, որ զրկվել են ապրուստի իրենց միակ միջոցից։ Հիմա որոշեցինք այստեղ հավաքվենք, գոնե մեր պարոն նախագահը մեր ձայնը լսի, որ մենք սոված ենք, մենք էլ ենք մարդ, ապրել ենք ուզում, հաց ենք ուզում ուտենք, մեղք ենք, հերիք էլա բոլ եղավ, ընտանիք ենք պահում, այսպես ասած։ Մինչև երբ են գործազուրկներին այս կոմ այն կոմ ձայները չլսելով, ուր են հասցնում երգիրը, այս ժողովրդի ինչ պետք է անել, վերջի վերջով ինչ են մտածում մեր ղեկավարները, մեր երկրի իշխանավորները։ Եթե առևտուրը կանխում են, փողոցային առևտուրը կանխում են, մենք խնդրում ենք բոլոր օլիգարխներից աշխատանքի տեղեր։
Վանաձորի Պոպուլեքս փաստաբանական գրասենյակը որոշել է դատի տալ Ադրբեջանի Հանրապետությանը Հայաստանի քաղաքացուն շուրջ 2 տարի անօրինական պահելու ու խոշտանգումների ենթարկելու համար։ Տավուշի մարզի Հաղարտին գյուղի բնակիչ 32-ամյա Արթուր Բադալյանին Ադրբեջանն այս տարվա մարտին հանձնեց Հայաստանին։ Արթուրը մոլորվելով անտառում 2 տարի առաջ հատելով Ադրբեջանի սահմանը գերի էր ընկել։ Փաստաբանական գրասենյակի ներկայացուցիչները հանդիպելով Արթուրին ստացել են նրա համաձայնությունը։ Մեկ ամիս հետո բողոքը կուղարկվի մարդու իրավունքների եվրոպական դատարան։ Փաստաբանները պնդում են, որ Ադրբեջանի Հանրապետությունը մասնավորապես խախտել է մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայի 3-րդ հոդվածը։ Հայաստանի քաղաքացուն զրկել է ազատությունից, անօրինական պահել է նրան իր տարածքում, անմարդկային վերաբերմունքի է արժանացրել, քաղցած է պահել, ենթարկել է պարբերական ֆիզիկական ու հոգեբանական ճնշումների։ Ադրբեջանական գերության մեջ 2 տարի մնացած Արթուրն ու իր փաստաբանները հավատում են, որ մարդու իրավունքների Եվրոպական դատարանի օգուտ իրենց որոշում կկայացնի, Ադրբեջանից պահանջելով փոխհատուցել կրած հոգեբանական ու նյութական վնասները։ Փաստաբաններն ասում են, թե սա առաջին դեպքն է, երբ հայկական կողմը որոշում է դատի տալ Ադրբեջանի Հանրապետությանը իր քաղաքացիների նկատմամբ անօրինական վերաբերմունքի համար։ Իմ տեղեկատվությամբ սա առաջին դեպքն է լինելու, եւ նաեւ կարծում եմ նախադեպային շատ դուրս նշանակություն կունենա եւ մեզ համար նույնպես շատ հետաքրքիր է, թե ինչ ընթացք ունենա, այսինքն մենք փորձ ենք կատարում, որը մինչեւ հիմա չի արել։ Երեք ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ը Բուենոս Այրեսի Ավենիդա դահլիճում տեղնացած մշակութային հանդիսության ժամանակ Սուրբ Էջմիածնի ասպետ շքանշանն է շնորհել Արգենտինահայ գործարար եւ բարեգործ Երևանի Զվարթնոց օդանավակայանի կառավարիչ American International Airports ընկերության նախագահ Էդուարդո Էրնեկյանին։ Ամենայն հայոց կաթողիկոսը ընդգծել է, որ Էրնեկյանը բազմաթիվ բարեգործություններ է արել հայ եկեղեցու միջոցով ու նաեւ անուրանալի ներդրում ունի Հայաստանի տնտեսության զարգացման գործում։ Ազգային բարերարի կուրծքը զարդարելու ենք պատվո այդ բարձր շքանշանով, Սուրբ Էջմիածնի ասպետի շքանշանով։ Գերմանական հեղինակավոր հանդեսներից մեկը դեռ Շպիգելը անդրադարձել է Դյուսելդորֆում ադրբեջանական զույգի վախեցած վազելիս երկի հաղթանակով ավարտված Եվրատեսիլի մրցույթին։ Ադրբեջանը վաստակել է 2012 թվականի Եվրատեսիլը Բաքվում անցկացնելու իրավունքը։ Այսպիսով աշխարհի համար հիմնականում անհայտ այդ երկիրը հաջորդ տարի առնվազն 1 շաբաթով կհայտնվի 125-ից 150 միլիոն հեռուստադիտողների ուշադրության կենտրոնում։ Արդյոք Եվրատեսիլի հաղթանակը փայլ կհաղորդի ադրբեջանին վերտարության փոթվածում։ Շպիգելի մեկնաբանը գրում է, թե Ադրբեջանի 9 միլիոն բնակիչների 40% նախքատը։ Բնական պաշարներից ստացված եկամուտի մեծ մասը մտնում է երկրի վերնախավի գրպանը։ Ադրբեջանը բռնապետական եղանակով է կառավարվում։ Amnesty International-ը և Human Rights Watch-ը բազմիցս քննադատել են Ադրբեջանի հակաժողովրդավարական քաղաքականությունը։ Մինչդեռ Եվրոպան և Միացյալ Նահանգները հաճախ զսպում են իրենց քննադատությունը, և դա մեծավմասամբ պայմանավորված է Ադրբեջանի էներգետիկ կարողությունների նշանակությամբ։ Ապա Շպիգելը նշում է, որ հաջորդ տարվա Եվրատեսիլը կարող է նաև Ադրբեջանին ընձեռել նոր իմիջ ստանալու հնարավորություն։ Այդ երկրի նկատմամբ միջազգային համայնքի լրացուցիչ ուշադրությունը գուցե կստիպի կառավարությանը վերացնել մարդու իրավունքների սահմանափակումները, նոր ազատություններ շնորհել, բայց կարող է պատահել նաև հակառակը։ Եվրատեսիլը ճիշտ էլ և նիկի զույգի հաղթական երկի վերնագրին համապատասխան վախեցած վազի Ադրբեջանից այն դեպքում, եթե այդ երկրի կառավարությունը այդպես Քայլերչանի միջազգային վարկը բարելավելու ուղղությամբ։